պատոն կախի, մին դա գիտխոտ պարտիս բակիս օֆիս դարում թանխադայի կարգ, ամաս դրա ինպորմացիակ, գյնի հոյս պերիր, ամդենի արիս տակարգուլ դա, հագոր կոնդա, ծուտոմ ամ թանխեպսի ամադամի Հանխիս դակարգոստան դակավշիրովիտ մեր ոգործ վիցի գամուծիպը միմ դինարեովս դակավորբուլի ատուարը Ախալգազդա վիճիպ ձանդավիտ, խո, շեգիս լիատ ամիրտնատ, ռոգոր ունդա մողթտես սախեմցի պոպուլիտ, շեղցեպակ էրձո ադամիանիս նույմաց. Ես նախա գաննացիլ ես սոցիալուր դավուցել ադամիանիս ես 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 ադամիան